Հարցում պարոն Ներսիսյան, հարցերին անցնենք, խնդրեմ։ Ի սկզբանե հարցս ուղղված էր Հայաստանի Հանրապետության Լիրը Ղալայան Ստեփանակերտ Շաբաթաթերթ։ Ի սկզբանե հարցս ուղղված էր Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքի պաշտպանին, ցավոք չստացվեց, կխնդրեի պատասխանել Արցախի Հանրապետության մարդու իրավունքի պաշտպանին։ Պարոն Ստեփանյան, իմ գործընկերները արդեն իմ հարցի ենթատեքստերը կարծես թե շրջանառվեց, խոսքը վերաբերում էր վերջերս ԿՊ պատգամավորի կողմից արված հայտարարությանը, չեմ ուզում հայտարարությանը նորից անդրադառնանք, բոլորս գիտենք ինչի մասին է խոսքը, երբ ԿՊ պատգամավորը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որի մեջ մտնում է նաև Արցախը, որպես մարդու իրավունքի պաշտպան, չեք կարծում, որ հենց սրանով արդեն իսկ 120 000 մարդու իրավունք խախտվում է։ Շնորհակալություն։ Իրականում քաղաքական հայտարարությունները, որ արվում են տարբեր խորհրդարանակաների կողմից, ինչ որ առումով ես կարող եմ ասել այո, որ անցամ ինձ համար էլ երևի որոշակի խոչընդոտներ են հարուցում, երբ տարբեր քննարկումների ժամանակ հենց նաև մեր միջազգային գործընկերների կողմից մատնանշվում են, վկայակոչվում են այդ հայտարարությունները։ Այս առումով ես կարող եմ անվերապահորեն ասել, որ ցանկալի կլիներ, որ Հայաստանի Հանրապետության հանրային իշխանությունը ներկայացնող մարմինների, կառույցների կամ ներկայացուցիչների կողմից նման հայտարարություններ չհնչեն, որոնք ընդհանուր գործին իրենց վնասն են հասցնում, և պետք է ձեռնպահ մնալ հնարավորինս այնպիսի հայտարարություններից, որոնք որ չեն բխում Արցախի ժողովրդի շահերից և կասկածի տակ են դնում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, որը մեր պարագայում այլևս ակնհայտ է, որ հավասարազոր է Արցախի ժողովրդի կյանքի իրավունքին։ Այսինքն մի կողմից աշխատանք է տարվում, որ միջազգային հանրության կողմից ամբողջությամբ ընկալվի ստեղծված իրավիճակը, հումանիտար աղ է տալի իրավիճակը, որ ես կարող եմ ասել, որ շրջափակման շուրջ 7 ամսվա ընթացքում սպառնալիքները, որ ունեցել ենք, այսքան ընդգծված և արտահայտված չեն եղել, որքան որ հիմա են, որովհետև պարզ է, որ 7 ամիս շարունակ գտնվելով շրջափակման մեջ, չունենալով համապատասխան քանակությամբ ներկրումներ և իրականում օբյեկտիվորեն հնարավորություն չունենալով մեծ պաշարներ կուտակելու և այսօր արդեն ամբողջությամբ զրկված լինելով որևէ տեսակի բեռնափոխադրումից հումանիտար, մենք իրապես խոսում ենք գոյաբանական սպառնալիքի մասին։ Եվ ես ուզում եմ, որ նաև Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցները և հայաստանյան հասարակությունը շատ ավելի ճիշտ և հստակ հասկանա, թե ինչ իրավիճակ է այսօր Արցախում։ Մենք կարծես թե ամեն օր խոսում ենք այդ ամենի մասին, բարձրաձայնում ենք, ահազանգում ենք, հարցազրույցներ ենք տալիս, բայց իրավիճակի լրջությունը և այն սպառնալիքը, որ այսօր Արցախում ապրող մարդու գլխին կախված է, անգամ հայաստանյան հասարակության մեջ ամբողջական չի ընկալվել, և այն արձագանքը կամ այն հանդարտությունը, որ կա Հայաստանում կամ երբեմն նաև հայկական սփյուռքում Արցախի ժողովրդի ճակատագրի վերաբերյալ, ինձ համար անընդունելի է։ Վերադառնալով ձեր հարցին, ես կուզենայի ևս մեկ անգամ նշել, որ այո, այդ հայտարարությունները պետք է զերծ մնալ այդ հայտարարություններից և գոնե չվնասելու տրամաբանությամբ առաջնորդվել, եթե ոչ ընդհանուր գործին օգուտ բերելու։ Ես կուզենայի առիթը օգտագործել նաև որոշակի անդրադառնալու այն հարցին, թե ինչու համենայն դեպս միջազգային հանրության կողմից շարունակվում է հույսերը, որ Արցախի ժողովրդը կարող է Ադրբեջանի կազմում ապրել, պատասխանը շատ հստակ է, որովհետև միջազգային հանրությունը շահագրգռված չէ միջազգային ընտանիքում նոր պետություններ ունենալուց։ Ես քաղաքական կաշկանդվածություն չունեմ և ես կարող եմ հստակ ասել, որ այո, մարդիկ շատ հստակ դա դնում են, դրա մասին խոսում են, որ ցանկալի չէ նոր պետությունների ձևավորում, այսինքն ինչ որ մի պահի միջազգային հանրությունը ստեղծել է տարածքային ամբողջականության սկզբունքը, որը որ այսօր որպես ճիպոտ օգտագործում է ինքնորոշման իրավունքի ճանաչման ճանապարհով գնացող ժողովրդների վրա։ Սա անընդունելի է, եթե աշխարակարգը ձևավորվում է իրավունքների վրա, եթե ամենուրեք խրախուսվում է իրավունքը, նույն ՄԱԿ-ի կանոնադրությունը հիմնված է մարդու իրավունքների վրա։ Բայց միևնույն ժամանակ մենք պետությունների քաղաքական գործիչների կողմից տեսնում ենք տրամագծորեն այլ որոշում։ Ով է ասել, որ ֆրանսիացին, բելգիացին կամ մյուսը կարող է իր ինքնորոշման իրավունքը իրացնել, բայց արցախցին չի կարող։ Ահա այստեղ է, որ մենք կանգնում ենք իրավունքի և այդ իրավունքի իրացման իրական գործիքակազմի և սահմանափակումների առաջ։
Ես միանշանակ է, որ այդ իլյուզիաները, որ կա միջազգային տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչների մոտ, պետք է որ փարատված լինեն այս ընթացքում, բայց առաջնորդվելով իրենց պետությունների քաղաքական շարով կամ ընդհանրապես միջազգային աշխարհակակը պետությունների նոր պետությունների ձևավորման թույլ չտալու առաջնահերթությամբ շարունակում են ապրել այդ իլյուզիաներով, դիտավորյալ ականջալուր չլինելով ինքնորոշման իրավունքի համար պայքարող բոլոր ժողովուրդներին, այդ թվում նաև Արցախի ժողովրդին։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, ևս մեկ հարց Արցախից, Արցախի հանրային հեռուստատեսություն, խնդրեմ։ Անի Ավանեսյան, առաջին հարցը սողում եմ Արցախի հանրապետության